Ու երբ որ ուտում ես սենց տորտիկ ու գիտես, որ կալորիաները գրեթե 3 անգամ ավելի քիչ են, քան ցանկացած այլ դասական տորտիկների մեջ, ավելի հանգիստ ես։ Օգտակարությունը, ինչպես նաև բաղադրիչների տեսանկյունից իրենք հիմնականում օգտակար ճարպերով են պայմանավորված, անգամ կալորիաները, որոնք պատմեք մի քիչ դրա մասին, նաև հարցնում են, որ կալորիականությունը դիետիկ են արդյոք թե ոչ, այստեղ կարևոր է հասկանալ, որ սովորական քաղցրավենիքները հիմնականում ածխաջրային մաս ունեն ու պարզ ածխաջրեր, որոնք այստեղ կերաք, այնտեղ նորից ուզեցիք։ Ինքը չի ոչ մի սննդային օգուտ չի բերում օրգանիզմին։ Պարզապես այսպես շատ արագ անցնում է եւ դու էլի ես ուզում, քանի որ շաքարը արյան մեջ բարձրանում է։ Որ ասում են դեշովый дофамин։ Այո, այո, հենց շատ արագ տալիս է այդ էֆեկտը, բայց շատ արագ նաև իջնում է։ Իսկ մեր պարագայում, քանի որ բաղադրիչները դա ընդեղենն է, կոկոսի կակաո պրոդուկցիան, օրինակ կակաո յուղը մենք Կոլումբիայից ենք բերում, ինքը շատ բարձր որակ է, հենց շոկոլադի բույր ունի, տարբեր տեսակի ընդեղենը իրենք սաղ ապահովում են ոնց որ օգտակար ճարպերի պաշարը, որը շատ կարևոր է օրգանիզմի համար։